տեղի ունեցավ վերջին կարևոր իրադարձությունը, որ ընդդիմություն մեկ էլ նոր թեմա ենք դեպ, հրապարակեք բանակցային փաթեթ, հրապարակվեց բանակցային փաթեթը։ Հիմա էլ էլի նույն նարատիվները, որոնք վաղուց հնացած են։ Երբ որ իրանք խոսում են բանակցային գործընթացի մասին, սենց պտի լիներ, սենց պտի լիներ, հարգելիներս հարց տանք, իրանք քանի տարի, 30 եւ ավելի տարի իշխանություն են եղել։ 100 անգամ ասել են, բա որ տենց շանսեր կար, բա ինչի՞ չեք լուծել։ Եկեք անդրադառնանք այս հարցին։ Այսինքն եղել է լուծման, ինչպես իրենք են ասում, հայամետ լուծման շանս ա եղել, դուք չեք արել։ Բան չեք մեզ դավաճան ասում, ուրեմն դուք եք, ձեզանից մեզ դավաճան չկա։ Տարբերակ A եւ B տարբերակ, այդ ամեն ինչ ընդամենը աչքակապոցի է։ Ընդամենը աչքակապոցի է։ 2019 թվականի ԵԱԿ Մինսկի խմբի առաջարկը, հարգելի գործընկերներ, ես ուղիղ, անուղղակի, մի քանի անգամ, հիմա էլ հրապարակված է։ 100 անգամ ասել եմ, ես երբեք Հայաստանի Հանրապետության նախագահ չեմ եղել։ Այդ փաստաթուղթը սկսվում է, որ ներկայացվել է, մենք Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահներս, այսինքն այդ 19 թվի փաստաթուղթը հայտնվել է հետեւյալ տրամաբանությամբ, երբ որ ես 2018 թվականին վարչապետ եմ դարձել, ես խնդիր եմ դրել, ասել եմ համանախագահների առաջ, բոլոր, ասել եմ, ստեղ թղթեր կան լիքը, ես մի չեմ հասկանում, այս թղթերից ո՞րն է այս պահի մեկնարկային կետը, սեղմագիրը, ո՞րն է նախորդող շրջանի բանակցային գործընթացի սեղմագիրը։ Այդ 2019 թվականի հունիսի թուղթը էդ է, երբ որ ես ասել եմ ինձ, ասեք, ո՞րն է սեղմագիրը նախորդող շրջանի։ Համանախագահները դա տվել են որպես նախորդող շրջանի բանակցային սեղմագիր։ Եվ այդ համատեքստում է, որ ես հարց եմ տվել, ասել եմ, լավ, ես կարդում եմ։ Հիմա ինձ հետաքրքիր է ձեր մեկնաբանությունը։ Հիմա այս փաթեթներով կարա Ղարաբաղը չլինի Ադրբեջանի կազմում։ Որևէ այս մեխանիզմով։ Եվ հնչել է շատ հստակ պատասխան։ Այո, եթե Ադրբեջանը համաձայնվի։ Էլ չեմ ասում այդ փաթեթի վերջին կամ առաջին փաստաթուղթը 2018 թվականի ապրիլի Սերժ Սարգսյանի այս ամբիոնից ունեցած ելույթն է։ Վերջացել է այդ պատմությունը։ Չկա տարընթերցում ընդհանրապես բանակցային գործընթացի։ Չկա միջին վիճակագրական Հայաստանի Հանրապետության քաղաքացին այդ փաթեթը ծայրից ծայր կարդա, իր համար ոչ մի հարց չի ծագի։ Հիմա էլ բա Քի-Վեստի փաթեթը ինչի՞ չի հրապարակվել, որովհետեւ չկա Հայաստանի կառավարության տիրապետության ներքո Քի-Վեստի փաթեթ։ Քի-Վեստի փաթեթի հենքը այն է, ինչ որ տպված է փաթեթում, որը Լևոն Տեր-Պետրոսյանի։